հավիսալ Հայաստան ենք, ես Հայաստանեն մի բան չհասկացա։ Ժորժի, ինչու ես դժգոհ։ Գառնի գնացինք, Գեղարդ գնացինք, Սևանի կողքովն անցանք, Մասիսը տեսանք, էլ ինչ ես ուզում, բաբա, էլ ինչ ես ուզում։ Հիմա այլ ճամպրուկը կհավաքեմ, կիջնենք ներքև, մի քիչ խորոված կուտենք մեր հայկական լավաշով, ջրով կվայլենք ու կգնանք տուն, հա՞, ինչ կասես, Ժորժի։ Գիգի ցիկ գինգի ցիկիս, այրա ռադոյի ինինի։